Հանուն հոր եւ օրդվո եւ օգուին սրբո, ամեն։ Ոչույն ցե սիրելի արազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Եկեք շարունակենք մեր խորհրդածությունը երկնքի մասին։ Շատ կարևոր նյութ է ասիկա սիրելիներ, որովհետեւ վերջի վերջո, երբ մահը կա, այցելեմ ես մեր յուրաքանչյուրին, մեր մարմինը քունի պիտի անցնի, բայց մեր հոգին, մեր մարմինեն բաժնվելով, ուր պիտի երթա, ինչ վիճակի մեջ պիտի գտնվի։ Ահա իմաստուն մարդը, իմաստուն հավատացյալը ինքզին կպատրաստե այդ օրվան, որբեսի երբ մահը կա, վաղ չաբրի, այլ ընդհակառակը քիդագից ցևով ուրախությամբ քիտնա այս աշխարհեն մեկնիլ ու աչքերը փանալ հավիտենականին առջև դիրոջ ներգայության։ Այսօր ցեզի բիդի խոսիմ շատ կարևոր, չափազանց կարևոր եզրափանություններու մասին, սահմանումներու մասին, որովհետև հաջող սիրելիներ մարդոց մտքին մեջ հարց կծակի, թե եթե թրախտը եւ թժողքը պիտի փածվին Քրիստոսի երկրորդ կալուստեն յետք, ապա ննչեցյալներու հոգիները ուր գերթան։ Ասեմ սիրելիներ, որ նախքին հոգևոր նախաճաշներու ընթացքին ցեզի հրամցուցի եւ բացադրեցի, նախ ներգայացնելով աղանդավորներու տեսակետը, հատկապես Եհովայի վկաներուն, շապատավակերուն, որոնք ասեմ, որ մարդ իր մերներուն պես խորունք քունի գմտնե, հետևաբար անզգա վիճակի մեջ կգտնվի մինչև Քրիստոսի երկրորդ կալուստը, բացադրեցի նաև դարբեր եկեղեցիներու գեցվածքները, ու հատկապես խոսեցած եզի գաթողիկե եկեղեցվո վարդապետությունը, թե ինչպես անոնք կսեն, մարդ մերնելեն վերջ անհատական դատաստանի գենթարգվի, եւ հետեւապար արթարները թրախտային երանության մեջ կլան, մեղավորները թժողքի այդ սարսափին դակնաբի մեջ կլան, իսկ Աստուծո բարեկամությունը շահած մարդիկը, հավատացյալները, որոնք դժբախտաբար չեն մակրված տակավին աբաշխարությամբ, հետեւապար քավարանեն գանցնին, կամ այդ քավարան իրենց հոգին մեջ կունենան, որբեսի մակրվին մինչև Քրիստոսի երկրորդ կալուստը։ Հայաստանյան ցարակերական մեր սուրբ եկեղեցին, ինչպես նաև օրթոդոքս բոլոր եկեղեցիները, գահավադան սիրելիներ, որ բոլորը անխդիր արթարներ ու մեղավորներ, երբ գմահանան, անոնց հոգին սպասման վիճակի մեջ կգտնվի մինչև Քրիստոսի երկրորդ կալուստը, եւ դեղի պիտի ունենա վերջին դատաստան, հադուցում արթարներուն հավիտենական կյանք եւ ահավոր բադիժ մեղավորներուն, անհավատներուն հավիտենական դանչանք։ Նախքան դեր Հիսուս Քրիստոսի աշխարհ քալը, երբ Հիսուս հավիտենական Աստվածը, Աստուծո որդին, ժամանակներեն առաջ գոյություն ուներ, Սուրբ Երրորդությունը, Հայրը, որդին եւ Սուրբ Օգին հավիտենապես գոյություն ունեին, չգար ժամանակ, որ Հայրը գար ու որդին գոյություն չուներ եւ Սուրբ Օգին չգար, այլ որքան որ Հայրը գար, նույնքան եւ որդին եւ Սուրբ Օգին։ Բայց ինչպես որ Հայրը եւ Սուրբ Օգին հոգի են, նույնպես եւ որդին Հիսուս Քրիստոսը հոգի էր մինչեւ մարնանալը, մարտանալը, մեզիպես գադարելաբես մարդ ծնիլը։ Հետեւաբար հոգի Աստուծո որդին Հիսուս Քրիստոսը մարնանալով, մարտանալով Սուրբ Գույս Մարիամեն, դարձավ մեզ մեգումբես, դարձավ մեզիպես
մարտածավ եւ մարմինով է որ մենք ահավասիկ գճանչնանք զինք եւ Հիսուս մարմինով էր որ խաչապայդին վրա բարձրացավ ու իր յանքը բادرակեց մեզ մեր յուրաքանչյուրին համար որբեսի մենք փրկվինք որովհետեւ հրմայցներուն ամագի 6-րդ գլխու 21-րդ համարը գսե մեղքին վարձկը մահ է եւ քանի որ չկա աշխարի մեջ արտար մարդ եւ ոյե մարդ չեր գրնար ինքզինք փրկել ահավոր բադիժեն այդ մահեն որը աստված ատամինը ասած էր այն օրը որ մեղան չես այն օրը որ բարի ու չարի գիտության զարեն ու դես անշուշտ որ պիտի մեռնես եւ ատամին բաճարով մեղք մտավ աշխար ու մեղքին բաճարով մահը մտավ եւ քանի որ ամենքս մեղավոր ենք հետեւաբար ամենքս արժանի ենք հավիտենական բադիժով դժոխք նետվելու բայց աստված այնքան ողորմած է աստված այնքան սիրեց մեզ ինչպես կսե դեր Հիսուս Հովանու ավետարանի 3-րդ գլխու 16-րդ համարի մեջ որով աստված իր միածին որդին ղրգեց աշխարհ որբեսի անոր հավատացողը չգործվի այլ փրկվի հավիտենական յանք ունենա եւ փառք աստուծո փառք Հիսուս Քրիստոսին որ իր յանքը մեզի տվավ ու մեզ հավիտենական թշողքեն դանչանքեն փրկեց հիմա սիրելիներ նախքան դեր Հիսուս Քրիստոսի աշխարհ քալը փոլոր մարդոց հոգիները անոնք ըլային արդար կամ մեղավոր այսինքն նույնիսկ Աբրահամ Դավիթ Մովսես եւ այլն ամենուն հոգիները սատանան ինքն էր որ գառներ մենք դեսնենք հութա դիարնեղբոր նամակին մեջ որ Աբրահամի հոգին համար սատանան եւ Միքայել հրեշտակաբեդը բայկարեցան թե ո՞ բի գառներ անոր հոգին եւ ավասիկ սատանան արավ ուրեմն փոլոր հոգիները անխդիր փանդարգված կմնային սատանային ցերքին տակ ուր գմնային փանդարգված մենք սիրելիներ հայերենի մեջ այդ վայրը գոչենք թժոխք բայց թժոխքը երկու գլխավոր իմաստներ ունի թժոխքը այն ժամանակավոր վայրն է ուր մեռած հոգիները գավակվին եւ թժոխքը այն գլխավոր բադիժի վերջին հանգրվանն է որ իրականության մեջ Սուրբ Գիրքը գոչե ուրիշ բառով գրագե լիճ ավասի ես հիմա պիտի խոսիմ այս տարբեր եզրափանություններու մասին այս տարբեր թերմիններուն մասին սահմանումներու մասին որբեսի բացադրեմ ցեզի որ աստվածաշունչին մեջ տարբեր բարեր կործածված են թժողքին համար տարբեր բարեր կործածված են թրախտին համար եւ քանի որ տարբեր բարեր են ուրեմն նշանակություններն ալ տարբեր են արդոնեցեք ինձի սիրելներ որ այս հոգևոր նախաճաշով ցեզի խոսիմ այս տարբեր եզրափանություններու մասին խոսիմ ցեզի թժողքի մասին խոսիմ թրախտի մասին խոսիմ գրագելիջի մասին քեհենի մասին դարդարոսի մասին խոսիմ Աբրահամի ծոցին մասին հոգն Աբրահամու այս փոլորը սիրելիներ գուզեմ որ ցեզի բացադրեմ որբեսի ավելի հստականաց ձեր մտքին մեջ թե մերնելեն վերջ մարդու հոգին ուր գերտա այլ խոսքով մեր հոգին ուր պիտի երթա շատ կարևոր է որ սիրելներ այսօրվն է այս յանքին մեջ են մենք մտածենք եւ ըստ այնմ մեր յանքերը աբրինք որովհետեւ այս երկրի վրա մենք կրնանք մինչեւ մեր յանքի վերջը որքան որ յանք ունինք շատ դեղեր փոխեն հասցեներ փոխեն
գրնանք օրը ապրիլ լիբանանի մեջ, գրնանք ապրիլ հայաստանի մեջ, սուրիայի մեջ, իրաքի մեջ, քուեյթի մեջ, ամերիկայի մեջ, կանադայի մեջ, ֆրանսայի մեջ, ավստրալիայի մեջ, գրնանք նույն երկրի մեջ դարբեր դեղեր ապրիլ, այսօր Շիրակի մարզի մեջ ապրիլ, վաղը Սյունիքի մարզի մեջ ապրիլ, Արարատյան դաշտի մեջ ապրիլ, Գլենդելի մեջ ապրիլ, Բուրչամուտի մեջ ապրիլ, գրնանք զանազան դեղեր ապրիլ, երբ որ դեր ցանկ ունին, բայց մեր մերնելեն վերջ երկու վայր կա, գամ պիտի ապրինք տրախտին մեջ եւ գամ պիտի ապրինք թժոխքին մեջ, եւ մինչեւ այդ վերջնական վայրեր մտնելը Արաքելական եկեղեցին գավադա, որ բոլոր ննջեցյալներու հոգիները ահավասիկ ժամանակավոր սպասման վիճակի մեջ են, եւ յուրաքանչյուրը երկրի վրա ինչպես ապրած է, եթե երկրի վրա մեկը ապրած է Աստուծո կամքին համաձայն, հավատալով Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Երրորդության, ապրած է ուղափառ հավատքով, ապրած է դիրոջ բադվիրաններու բահբանությամբ, ապա արդեն իր հոգին տրախտային երանությունը պիտի ըզգա։ Այդ ժամանակը իրեն համար ոչինչ պիտի տվի, որովհետև այս ժամանակը այս երկրին համար է, այս երկրին վեր ժամանակ գոյություն չունի։ Հետևաբար հոգիները, արտարներու հոգիները այդ երանական տրախտային վիճակին մեջ պիտի գտնվին, մինչդեռ անոնք, որոնք անհավատ գերբով գմանան, այդ վայրի մեջ արդեն թժողքի ցավը տարաբանքը պիտի ապրին, որովհետև գիտեն, որ իրենց վաղճանը Քրիստոսի կալեն ետք, երկրորդ մահն է, գրագե լիճն է։ Ճիշտ ինչպես որ սիրելներ, փանդի մեջ երբեմն փանդարգված կլան, փանդված կլան ոչ միայն ոչ ժակորձերու օկիներ, այլ նաև արտարներու, արտարներ նույնիսկ փանդարգված կնալան, բայց արտարները գիտեն, որ շուտով թադավոր արտար թադ պիտի դեսնե եւ զիրենք պիտի ազատե այդ վիճակեն, իսկ անոնք, որոնք ոճրակորձ են, գիտեն, որ թադավորը զիրենք պիտի թադե ու փանդին մեջ իրենց կյանքը սպարե կամ նույնիսկ մահապատի սահմանը։ Ահա այս վիճակն է, որ գդիրե հոգիներուն, երբ այս կյանքեն գպաժդվին, երբ որ մարմինեն գպաժդվին։ Շատ լավ, հինգ դագարանին մեջ սիրելիներ, հրյական լեզվին մեջ մերելներու աշխարհին համար կործածված է փարմը եբրայերով շիոլ։ Շիոլ փարը գնշանագե մերելներու աշխարհ, հոն, ուր մերած մարդոց հոգիները գահավակվին։ Այս շիոլ եբրայերեն փարին համապատասխան հունարեն փարը հեդիզ փարն է, հունարենով հեդիզ կամ եբրայերենով հրյական լեզով շիոլ, երկուքն էլ նույն իմաստ ունին եւ կնշանակեն մերելներու աշխարհը, մահացածներու թակավորություն, այն վայրը, որ ննջեցյալները գահավակվին։ Եվ հետևաբար, մինչև Քրիստոսի կալուստը, բոլոր ննջեցյալները գտնվեին այդ շիոլին մեջ, այդ հեդիզին մեջ, որ հայրենին մեջ մենք թարգմանած ենք իբրև թժոխք փարով։ Անոր համար է, որ գսենք, որ թժողքի մեջն են այդ հոգիները։ Անոր համար է, որ գսենք, որ Քրիստոս ինք թժողք իջավ իր խաչելութենեն ետ, երբ մարմինը ննչեց գերեզմանի մեջ, հանգչեցավ Իսուսի, իր հոգիով քնած թժողք իրականության մեջ, Հիսուս քնած շիոլ, հեդիզ քնած, ոչ թե այն թժողքը, որ մենք մեր մտքին մեջ ունինք, հավիտենական բադիժի վայրը, հավիտենական դանչանքի վայրը, այլ մահացածներու
աշխարհն է, որ Հիսուս գնաց, եւ այնտեղն է, որ հոգիները դուրս բերավ։ Այս մասին գգարտանք սիրելիներ նոր գդագարանի մեջ Պետրոս Արաքյալի առաջին նամակին, Պետրոս Արաքյալը երկու նամակներ գրած է, առաջին նամակի երրորդ գլխու նախ 18 եւ 19 համարներու մեջ գսե Արաքյալը Քրիստոսալ մեկ անգամվան համար չարչարվեցավ մեր մեղքերուն համար, արդարը մեղավորներուս համար, որբեսի մեզ Աստուծո մոտեցնե։ Եվ թեպետ մերավ մարմինով, բայց գենթանի մնաց հոգիով, եւ հոգիով ալ քնած քարոզեց փանդարգված հոգիներուն։ Հոգիները, արդարներու հոգիները փանդարգված էին, եւ բոլորի հոգիները փանդարգված էին։ Այդ Շիոլին մեջ, այդ Հեյդիզին մեջ, որ իրականության մեջ մենք ոչ թե պետք է գոչենք հայերենի մեջ թժողք, ոչ թե պետք է թարգմանենք որպես թժողք, այլ պետք է թարգմանենք որպես մերելներու աշխարհ, կամ նույնիսկ պետք է թարգմանել որպես անթունդ, եւ ինչպես որ թարգմանված կան շատ մը դեղեր սուբկիրքի մեջ, եւ կամ նույնիսկ ինչպես Ֆիլիպեցիներու նամակի երկրորդ գլխուն մեջ գկարտանք սիրելներ, որպես Սանտարամեդ։ Սանտարամեդը այդ թժողքն է, այդ մերելներու աշխարհն է։ Պետրոս Արաքյալ գսե Ֆիլիպեցիներու նամակի երկրորդ գլխուն մեջ 10-րդ համար գսե Հիսուսի անունին ձունգի պիտի քան բոլորը, երկնավորները, հրեշտակները, երկրավորները, մենք աբրողներս, եւ սանտարամեդականները, այսինքն թժողքի մեջ գտնվողները, ամեն մարդ, ոգեղեն աշխարը եւ մարդկային աշխարը Հիսուսի դիմաց ձունգի պիտի քան։ Եվ հետաքրքրական է սիրելներ դիտել, որ աստվածաշունչի մեջ անթունդ փարով, օրինակ գարտացեք հռոմայցիներու նամակը 10-րդ գլխու 7-րդ համարի մեջ, ուր Արաքյալը գսե, որ մի սեր, որ ով բիգիչնի անթունդ մերելներու աշխարը Քրիստոս այնտեղ են բերելու համար, ուրեմն անթունդ կնշանակե մերելներու աշխարը, որ ըստ եբրայեցի եւ ուրիշ ժողովուրդներու ուրեմն պատկերացումին, այդ անթունդը գտնվեր ընթերքը, երկրին դագը։ Մենք միշտ մեր մտքին մեջը թրախտսելով գահասկնանք երկինքը, իսկ թժողքսելով, անթունտսելով գահասկնանք քետնին դագը, երկրին դագը։ Իրականության մեջ սիրելիներ, այդպես չէ, բայց անթունտ բառը, որովհետև վիհ բառն է, դարդարոս բառն է, մի դիպացադրեմ քիչ վերջ, Աստուծո թեմ ըմպոստացած հոգիներն է, որ այնտեղ գավակվին, եւ չար հոգիներն է, որ այնտեղ գավակվին, սպասելով Քրիստոսի երկրորդ կալուստին եւ վերջնական թատապարդության, որովհետեւ երբ դերը կա, վերջնական օրեն պիտի թատապարդե այնտեղ գտնվողները։ Նաեւ ասեմ սիրելիներ, որ մեր հայերեն լեզվի մեջ թժող փարը ասի երկու եզրերով, երկու դարբեր իմաստներով կգործածվի։ Առաջինը բարձաբես, երբ թժող կսենք, գահասկնանք մերելներու աշխարը, ուր արդար թե մեղավոր մարդոց հոգիները գերտան եւ գսպասեն մինչեւ Քրիստոսի երկրորդ թատաստանը, այս մասին գրնակ կարդալ հայտնություն ովանու 6-րդ գլխու 8-րդ համարի մեջ, եւ ըսի ասոր համապատասխան բարերն են եբրայերեն Շիոլ բարը, կամ հունարեն Հեյդիզ բարը։ Բայց նաեւ երկրորդ իմաստով թժող սիրելիներ գնշանագե մեղավոր հոգիներու բադիժի վայրը, ահավոր վայրը։ Այս երկրորդ իմաստի հոմանիշներն են քեհեն բարը, որ քիչ մը վերջ մի խոսիմ այս մասին, թե ինչ է քեհենը։
Gam kup gam gragelij. Այս բարերու մասին առանցին պիտի խոսեմ ցեզի վերջը։ Նաև երրորդ իմաստ մնա ունի թժողքը։ Թժողքը սիրելիներ նաև որպես անսնավորյալ գներգայնա եւ Մատթեոսի ավիդարանի օրինակ 16-րդ գլխու 18-րդ համարի մեջ երբ Հիսուս գսե որ նույնիսկ թժողքը պիտի չկարողանա գործանել այս իմ հաստատած եկեղեցիս, խոսքը մահվան մասին է։ Բողոսարակյալը գսե, չէ՞, առաջին Կորինթացիներու նամակի 15-րդ գլխու 55-րդ համարի մեջ։ Ո՞ր է մահ քո ախտանակդ, ո՞ր է թժողք քո խայթոցդ։ Խոսքը սիրելներով ագնարգելով մահվան։ Գխորին որ այս կանը ցեզի բավարար է որ գիտնակ որ թժողքը երկու գլխավոր իմաստերով գներգայնա եւ պետք չէ շփոթել այս երկու եզրափանությունները իրարու հետ։ Մեկը դա մերելներու աշխարհն է, մյուսը սիրելիներ հավիդենական դանչանքի վայրն է, որ Սուրբ Գիրքը գոչե քեհեն, Հիսուս հաջախ խոսի քեհենի մասին եւ գոչվի նաեւ գրագելիչ, որոնց մասին քիչ մը վերջ առանցին գխոսիմ։ Այսօր սիրելիներ, երբ անհավատը գմահանա, հետևաբար հին գդագարանի բոլոր նահաբետներում ես հադես գեր, այդ հեդիզի վայրը գերտա, այդ շեոլի վայրը գերտա։ Հիմա բացեք անպայման ծեր աստվածաշունչերը, նոր գդագարանի Ղուկասի ավիդարանը 16-րդ գլուխ, այնտեղ դեր Հիսուս կպատմե աղքատ Ղազարոսին արագը 19-րդ համարը մինչև 31-րդ համար։ Այնտեղ գտեսնենք սիրելներ, որ երբ Ղազարոս գմերնի Աբրահամի քիրգը գերտա, Աբրահամի մոտ գերտա, մինչդեր երբ մեծարուստը գմերնի, թժող գերտա։ Վայրը, այս երկուքին վայրը սիրելիներ, նույն Շեոլ վայրն է, նույն Հեդիս վայրն է։ Բայց իրականության մեջ այդ վայրը, այսպես ասած, երկու բաժին ունի։ Մեկ բաժինը թրախտային վիճակն է, հանքիստի խաղաղության ուրախության վայրն է, իսկ մյուս վայրը դանչանքի խղճարության ցավի վայրն է։ Բայց երբ պատմությունը կգարտանք, կտեսնենք, որ հայր Աբրահամ գսե, որ մեր երկուքին միջև հսկա վիհ մգա, անդունդ մգա, որ գարելի չէ մեկը այս կոմեն, այս կոմ անցնի, ու այս կոմեն, մյուս կոմ անցնի։ Հետևաբար, եկեղեցին գավադա սիրելիներ, որ բոլոր նընչեցյալները գերտան այդ նույն վայրը, սպասման վայրը, սակայն այդ սպասման վայրի մեկ մասը, ուր որ անարդարները, անհավատները, չափազանց մեղավորները գաբրին, այդ վայրը գգոչվի Շեոլ, Հեդիս, գամ հայերենով մենք ասենք անթունդ, գամ Սանտարամետ, այն վայրը, ուր որ գտնվին մեղավորները, իսկ մյուս վայրը, այդ սպասման հայերենի մեջ մենք պիտի գոչենք թրախտ, պարադայս։ Ոչ թե սիրելներ այն վերջնական թրախտն է, որ երկինքն է, որտեղ դիկա գոչվի նոր երկինք, նոր երկիր, այլ այն հանքստավայրն է, ուր արդարները երանելի վիճակի մեջ կգտնվին։ Եվ հետևաբար թրախտը սիրելիներ, թրախտին մեջ գտնվող հոգիները Աստուծո ներգայությունը գվայելեն, մինչև որ Քրիստոս կա եւ իր հետ բերե նոր երկինքն ու նոր երկիրը, եւ այս անգամ թրախտի մեջ գտնվող բոլոր հոգիները մտնեն հավիտենական գյանք, երկնից արքայություն, արժանիելան բարած վսագին եւ հավիտենապես այդ նոր քաղաքի մեջ, այդ նոր երկինքին մեջ ապրին հավիդյանս
հավիտենից։ Ահա սիրելիներ, այդ թրախտային ցանկն է, որ արդար մարդիկ պիտի ապրին այդ սպասման իրենց վիճակի մեջ։ Եվ գիտեք սիրելիներ, որ երբ որ Դեր Հիսուս խաչվեցավ ու աչագոմյան ավազակը Հիսուսի ինչ ասավ, դեր զիս հիշե, երբ որ քաս քու արքայությամբդ։ Դեսիք սիրելիներ, մեղավոր այդ ոչրակորձը անոր հոգի աչքերը բացվեցան եւ իմացավ, որ Հիսուս ինք թակավորն է, դիեզերքի արարիչն է եւ թարցիալ պիտի գա իր թակավորությամբ։ Հիսուս ինչ պատասխանեց։ Հիսուս անոր չասավ, որ թուն այսօր ինձի հետ կլաս Աստուծո արքայության մեջ։ Որտեւ Աստուծո արքայությունը պիտի դեղի ունենա, պիտի քա սիրելներ Քրիստոսի երկրորդ կալուստին ժամանակ, բայց Հիսուս ասավ աչագոմյան ավազակին, ճշմարիտ գսեմ քեզի, որ թուն այսօր ինձի հետ պիտի լաս տրախտին մեջ, այսինքն ուր, այն վայրին մեջ, այն խաղաղության վայրին մեջ, որ Հիսուս թժողք իջնելով, այդ Շեոլը իջնելով, այդ Հեյդիզը իջնելով, անտունտ երտալով սանտարամետ, խորդագեց Հիսուս թրները այդ թժողքի եւ քերեվարված հոգիները, փանդարգված հոգիները դուրս բերավ այդ Շեոլեն եւ առաջնորդեց այս թրախտային ցանկը։ Ահա հոն է, որ մտավ ավազակը, հոն է, որ արտարները կհավաքվին, արտարներու հոգիները, եւ Գաբրին այդ երանական վիճակը, ուրախության հանգիստի վիճակը, մինչե որ Քրիստոս կա եւ սիրելիներ, մարդիկ այլևս այդ արտարները դիրոջ հետ ըլան հավիդյան, հավիդենական ցանկի մեջ, երկնից արքայության մեջ։ Հիմա հոգիները դիրոջ այդ ներգայության սիրելներ, այդ ուրախությունն է, որ Գաբրին, թեև Դագավին չեմ մտած այդ խոստացված հայրենիքը, հավիդենական ցանկը, բայց այդ թրախտային վիճակին մեջ են, եւ ամեն անգամ մենք, որ հոգեանքիստի ժամանակ գերկենք ի վերին երկը, այնտեղ գսենք, որ թարգմանապար գսեմ, մեզ ընդունե վերին Երուսաղեմի մեջ, որ հրեշտակներու բնակարան է, եթե մի թրախտը, ուր ենով եւ եղյան աղաբնի է սպիտակությամբ վայելչապես բայձրացած, հիներ իվեր գսպասեն մեզի, ողորմած դեր կթամեր նչեցիալներուն։ Հինեն իվեր այդ երանական վիճակին մեջն են ու գսպասեն մեզի։ Ու մենք կար սիրելներ, երբ այս աշխարհեն բաժնվինք, երթանք այդ երանական վիճակի մեջ, անշուշտ եթե այս կյանքի մեջ աբաշխարած ենք, դիրոջ գամքին համացայն գաբրինք, այդ ժամանակ սիրելիներ, մենք երանական վիճակի մեջ միտլանք։ Եվ գաղաչեմ, հանգարց ես մեմ եկը չսե, որ սադնանական չի մեջ պսպսա հուսա ադեցնե, որ ու ես ինչպես պիտի մտնեմ այդ տեղը, ուրեմն ես չեմ գրնար, սիրելի քույրեր եղբայր, նախ ամեն բանի առաջ գանք առ եւ ասես սադնային, յետիս կնա սադնա, յետիս կնա, որովհետեւ ես եւ դուք մենք մեր անձնական շնորհքներով չենք կրնար մտնել, բայց փառք մեր դիրոջ, որ Հիսուս Քրիստոսին, որ իր արյունով մաքրեց մեզ, հավիտենական մեղքերեն, ատամական մեղքերեն, մաքրեց մեզ սիրելիներ, մահացու մեղքերեն, եւ մեր դիմացը բացավ թրախտի դուրը, ինչպես որ աչագոմյան ավազակին, ինչ կմնա մեզի, մեզի կմնա խոնարհությամբ ընդունիլ Հիսուսի մահը, ընդունիլ, որ մեղավոր ենք, ընդունիլ, որ Հիսուսի արյունով է, որ մենք մաքրված ենք, բժշկված ենք մեր մեղքերեն, եւ գմնա, որ Աստուծո ցանկին համացայն ապրինք։ Եթե այս ընենք միայն,
Աստուծո կամքին համացայն անին, ապրինք, իր արույթ սիրով ապրինք, սրբությամբ, ներողամդությամբ, ապա սիրելիներ, իմացեք, որ թրախտային երանական վիճակը պիտի ընդունիք։ Ոչ թե մեր շնորհքով, այլ Աստուծո ողորմությամբ։ Ահա, անորամար, չգարձեք, որ մարդ չի գրնար, ինչ որ մարդոց համար անգարելի է, Աստված գարելի դարձուց։ Այո, Հիսուսեն առաջ մարդ չէր գրնար պրգվիլ, բայց Հիսուսով մենք պրգություն ունինք։ Հիսուսով է, որ մենք սիրելներ, իր արյամբ է, որ մենք մաքրվեցանք այստեղ, այս աշխարի մեջ, եւ հիմա կմնա, որ այդ սրբությամբ առաջ շնորհվենք։ Անոնք, որոնք կմերժեն ընդունիլ Հիսուս Քրիստոսը, անոնք դժբախտաբար իրենց մերնելը վերջ, անոնց հոգիները պիտի երթա այդ շիոլին մեջ, այդ հեյդիզին մեջ, այդ սանտարամեդը, եթե ուզենք հայերենով նորեն գոչել, դժողքը, ժամանակավոր, մինչև Քրիստոսի երկրորդ կալուստը, երբ Քրիստոս պիտի թադաբարդե զանոնք եւ զանոնք ուղարկե չարին այդ միասին դժողքին մեջ։ Իսկ անոնք, որոնք գավադան Քրիստոսի եւ անոնց անունները գենաց գիրքին մեջ արծնակրված է, անոնք սիրելիներ, հավիտենական երանության յանքը պիտի ապրին Աստուծո անմիջական ներկայության նոր երկնքին մեջ, երկնից արքայության մեջ։ Ահա, սիրելիներ, Հիսուս երբ խաչին վրա մահացավ մարնով, ու թաղվեցավ քերեսմանի մեջ, հոգիով քնած այդ թժողքը, այսինքն այդ ժամանակավոր վայրը, որ սատանան հոգիները կրաված էր, բանդարգած էր, եւ գործանեց այդ թրդերը, ու այնտեղ կարոզեց, եւ ովքեր որ հավատացին, դուրս եկան այդ շեոլեն ու անցան այս թրախտի վիճակին մեջ։ Սուբկիրքը հստակ կերպով դարբերություն գտնեց, սիրելիներ, այս հեյդիզին, այս շեոլին ու հավիտենական թժողքին միջև։ Որտեւ ասի թժողքը, այս առաջին իմաստով շեոլը, մերելներու աշխարհն է, եւ Քրիստոսի երկրորդ կալուստին ընթացքին այդ շեոլն ալ, այդ անտունտն ալ թժողք պիտի նետվի, գրագելի ջի մեջ պիտի նետվի։ Այս մասին օրինակ եկեք ցեզի գարտամ հայտնություն Հովանու 20-րդ գլխու այս համարները ձեր մոտ գրեցեք, սիրելիներ, որպեսզի իմանաք։ Պիտի գարտամ ցեզի 11-ին 15 համարները։ Դեսեք, սիրելիներ, Քրիստոսի երկրորդ կալուստեն յետք, ովքեր բիդինան այդ հավիտենական թադաբարդության մեջ, այդ քեհենին մեջ, գրագելի ջին մեջ։ Գսե Հովանես Արաքյան։ Հետո տեսա ջերմակ մեծ կահմը եւ անով ռափազմած մեկը, որուն ներգայութեն են փախան երկինքն ու երկիրը առանց հետք մծկելու։ Եթե տեսա մերելները մեծ ու փոքր, որոնք քահին դիմաց գանկնած էին, քիրքերը բացվեցան եւ ապա բացվեցավ ուրիշ քիրքը, գյանքի քիրքը։ Այդ նույն քիրքերը, սիրելիներ, մեղավոր մարդոց հանցանքներու քիրքերն են, իսկ գյանքի քիրքը արտարնելու անունները արծնակրված է այդ գիրքին մեջ։ Շառնագի Արաքյալը։ Մերելները թադվեցան իրենց կորձերուն համացային, որոնք արծնակրված էին անոնց մեջ։ Հավասիկ, այդ գիրքերուն մեջ մերելները թադվեցան մեղավորները։ Ապա ձովը հանցնեց իր մեջ գտնվող մերելները, նույն օրին մահնութը ժողկը, ժողքի մեջ, որ մերելներ գային, ձովուն մեջ, մահը, որ մերելներ արածեր, այս բոլորը, ձովը, մահը, ժողքը, ամենքը իրենց մերելներ անցնեցին, անոնք, որոնք իրենց սերքին տակ ունեին, բահած են, որովհետև մեղավոր եւ մերնի այս երկրի վրա, սիրելներ, ճշմախտաբար չար ոգիները անոր հոգին գառնեն, իսկ արդարը, երբ մերնի, հրեշտակները գառաջնորդեն անոնց անոր հոգին։ Գարտացեք Հուգասո ավետարանի 16-րդ գլուխը, ինչ որ քիչ արած ես եսի աղկատ Ղազարոսին արագը։ Եվ գսե, եւ յուրականչուր մերյալ թադվեցավ իր կորձերուն ամացայն։ Հետո, եւ որ այս տադաստան եղավ, մահնութը ժողկը գրագելիջը ծկվեցան,
Գտեսնենք, թե ժողքը այդ ժամանակավոր այդ Շեոլը, Հեյդիզը անալ գրագելի ծկվեցավ։ Եթե մեր հայրենի մեջ ճակմանենք, թե ժողքը թե ժողքի գրագի մեջ ծկվեցավ։ Այդ մեր ելներու աշխարը, այս է երկրորդ մահը, որ գրագի լիճն է, եւ ան որուն անունը չգար գյանքի քիրքի մեջ, գրագե լիճին մեջ ծկվեցավ։ Գխորին, որ սիրելներ, շատ հստակ է այս ամբողջ խոսքը, հետեւաբար երբ մենք ասենք, որ Հիսուս իր հոգիով, եւ որ ուրեմն իր մարմինը թաղվեցավ գերեզմանի մեջ, հոգիով գնաց թե ժողք, չենք հասկանալ այդ գրագե լիճը, որ դագավին չէ բացված։ Այ Հիսուս քնած այդ Շիոլը, այդ Հեյդիզը, այդ մերելներու աշխարը, ուր որ հոգիները գային եւ այնտեղ կարոզեց, եւ այնտեղն է որ թուրս բերավ, դեպի թրախ բերավ նընչեցյալներու հոգիները։ Շատ համարներ կան սուբկիրքի մեջ մեգրապանության սիրելիներ, բայց այս կանով գպաբարարվիմ, ուրեմն, թժողքի մասին ցեզի խոսել է, խոսիմ քիչնալ ցեզի տրախտի մասին։ Տրախտը օրդնության վայր է, ուր որ գհավաքվին արտարներու օքիները իրենց մահեն յետք։ Տրախտը, սիրելներ, սովորապար հոմանիշ է երկինքին։ Տեսեք, մենք գիտենք, որ Աստված առաջին մարդը երբ ստեղծեց, թրախտի բարդեզին մեջ թրավ։ Հիմա ուր է այդ բարդեզը, ուր է այդ թրախտը։ Երեք դարբեր մեկնաբանություններ կամ առաջարկներ եղած են։ Մեկնաբանները ոմանք կսեն, որ թրախտը ինք երկրի վրա էր, սակայն երբ մարդ մեղանչեց, Աստված տրախտը երկրին վրա են հանեց, վերցուց։ Ուրիշները գսեն, որ տրախտը, առաջին տրախտը, Ադամ եւ Եվան, ուր որ գաբրեին, իրականության մեջ միշտ երկինքի մեջ եղած է, երբ մարդ մեղանչեց, Աստված զանոնք դուրս տրավ տրախտեն ու այս երկիրը գրկեց։ Իսկ երրորդ խումբի մարդիկ, մեգրապաներ գսեն, որ տրախտը երկրի վրա էր ու մինչեւ այսօր երկրի վրա է, բայց ծածկված է մարդոց աչքերեն, մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը եւ Փարցիալ բիդի հայտնվի։ Համենայն դեպս, սիրելներ, մենք շատ բաներ այսօր բղդոր հայելի մեջ են գտնենք, ինչպես Բողոս Արաքյալ գսե առաջին Կորինթացիներու նամակի 10-րդ գլխու մեջ, որ հիմա գսե մենք այսպես բղդոր հայելի մեջ են դեսածի պես գտնենք, բայց երբ որ ժշմարիտը վերադառնա, Քրիստոս վերադառնա, ամեն ինչ հստակ պիտի տեսնենք։ Անոր համար հիմա մեր մտքերում այդ շատ բաներ հարցման նշան են։ Մենք գիտենք այնքանով, որքան որ Սուրբ Հոգի մեզի հայտնած է, Սուրբ Գրքին ջամփով, ավելին չենք գիտեր։ Եվ գիտեմ, սիրելի քույրեր, եղբայրներ, որ դժվար նյութեր են ասոնք, բայց գործեմ ցեզի շատ մատչելի ծևով, հասկնալի ծևով ցեզի փածադրել, գրնալալ, որ մեկ անգամ են լավ չընկալեք, կխնդրեմ նորեն լսեցեք առաջարկած համարներս, փացեք, գարտացեք, ուսումնասիրեցեք, աղոթեցեք, բայց մի մտահոգվիք, մտահոգվեցեք, երբ որ դագավին աբաշխարած չեք, մտահոգվեցեք, եթե Աստուծո կամքը չեք կատարել, մտահոգվեցեք, երբ որ չեք խոստովանած, բայց մի մտահոգվիք, երբ որ Աստուծո զավակեք, ու Աստուծո կամքի համացայն գաբրիք, որովհետև հրեշտակները պիտի առաջնորդեն մեր հոգիները, երբ մահանանք, երբ մեր աչքեր այս գյանքի մեջ փակենք, որովհետև, սիրելիներ, երբ որ հավատացյալը իր աչքը այս գյանքի մեջ կփակե ու հոգին մարմինեն կբաժնվի, հավիտենապես այլևս մի դաբրի, մինչդեռ մեղավորներուն, անհավատներուն հոգիները, երբ այս մարմինեն բաժնվին, ադի առաջին մահն է, երկրորդ մահը, որ քիչ առաջ կարտացի հայտնության կրկի մեջ, գրագելի ջի մեջ նետվիլն է, այլ խոսքով երկրորդ մահը Աստուծո ներգայութենեն հավիդենապես
բաշնավիլն է, գդրավիլն է, ան է սարսապելին, հավիդենապես ժողովուրդ, հավիդենական պիտի լա մեր այդ վիճակը, գամ հավիդենապես ուրախության, խաղաղության, ցնծության, աստուծո ներկայության մեջ պիտի ապրինք, եւ գամ հավիդենապես պիտի գործվինք. Աստված սիրելներ իր որդին ղրգեց աշխարհ, որբեսի մենք չգործվինք, հետևինք որդին, խոստովանինք դիրոջ, գծված զոտված լանք իր վրա, Հիսուսավ ես եմ որդադունգը, ով որ իմ վրաս ամրացած մնա, բդուղ պիտի դա, ինչու համար գործվինք, ինչու համար սիրելներ մենք մեզ գործընցնենք, Աստված թժողքը մեզի համար չէ ստեղծած։ Գարտացեք Մատթեոսի ավետարանի 25-րդ գլուխը, 31-րդ համարենը սկսյալ։ Աստված թժողքը ստեղծեց այդ քեհենը, գրագելիջը, սատանային համար, մահվան համար, սատանայի չար ոգիներուն համար, մինչդեռ թրախտը ստեղծեց մեզի համար։ Մարդու մեղանչում են վերջ, մարդիկ ճշմարտապարը սկսան հետևել սատանային ադոր համար, իրենք զիրենք առաջնորդեցին դեպի դժող, ժողովուրդ, Հիսուս եկավ մարդոց ետ վերադարձնելու, ետ վերադարձուց դեպի Աստված, օն ուրեմն, ետ դարձեք, մեղավոր եղբայրներ եւ քույրեր, ետ դարձեք Քրիստոսի, ետ դարձեք Աստծո, եւ այդ ետ դարձը մեր եկեղեցու մեջ, քրիստոնյական փարաբաշարի մեջ կգոչվի աբաշխարություն, աբա աշխարել, այսինքն աբա զղճալ, լալ, ետ դառնալ։ Ինչու գործվինք, Աստված գսե Եզեկիա մարգարեին Պերնով, որ ես չեմ ուզեր մեղավորին մահը եւ գորուստը, այլ գուզեմ անոր թարցը եւ փրկությունը, ուսի ետ դառնանք սիրելներ, որբեսի երբեք չգործվինք։ Մահեն ետ հոգիները հետևաբար իրենք ալ իրար մեր պիտի բաժնվին, ոմանք մեղավորները, անհավատները պիտի երտան այդ վայրը, այդ շիոլի վայրը, ուր դանչանք պիտի ապրին, մինչև իրենց վերջնական դանչվիլը, որովհետև մահեն վերջ աբաշխարություն չգա, հոսե հիմա է փրկության ժամանակը, իսկ անոնք, որոնք արդար կյանքով ապրած են, աստուծո վստահությամբ, հետևաբար այդ թրախտային ուրախությունը պիտի լա, եւ իրենց միջև վիհ գա, անտունտ գա, հսկա դարածություն գա, կարելի չէ մեկնեղեն մույսը անցնել սիրելներ, անոնք, որոնք գաբրին աստուծո կամքին համացային, իրենց վերջնական վախճանագետը պիտի լա նոր երկինքը, նոր երկիր աստծո ներկայության, ինչպես կսե հայտնություն Հովանու Քիրքը, Գարտացեք 21 եւ 22 համարներ գլուխները, իսկ թշպախտապար անոնք, որոնք անարդար կյանքով ապրած են, անոնց վերջը, ինչպես քիչ առաջ Գարտացի Հովանու հայտություն Հովանու Քրքի 20-րդ գլխու 11-ին 15 համարները, անոնց անունները, որ գրված չեն կյանքի Քրքի մեջ, թշպախտապար թժող պիտի լինան։ Շատ լավ, ցեզի մասիրներ խոսիմ Աբրահամի ծոց բացադրության մասին, Աբրահամի քիրք, կրապարով իքոք Աբրահամու։ Գգարտանք Ղուգասու ավիդարանի 16-րդ գլխու մեջ, երբ Հիսուս գբատմե աղքատ Ղազարոսին արագը, երրորդ անգամ լալով ցեզի գսեմ, գարտացեք այդ արագը զգուշությամբ, ուշադրությամբ։ Գսե դեր Հիսուս, որ երբ աղքատ Ղազարոսը ինք մահացավ, գգարտամ Հիսուսի բարերը, 20 ուրեմն Ղուգաս 16-րդ գլխու 22 եւ 23 համարները, աղքատը մերավ եւ հրեշտակները զինք դարին Աբրահամի քիրգը, Աբրահամի մոտ, մեծարուսն ալ մերավ եւ տաղվեցավ թժողքի մեջ, մինչ մեծարուսը գդանչվեր, աչքերը բարձացուց, եւ հերուն Աբրահամը տեսավ, ինչպես նաեւ Ղազարոսը անորքո։ Հիմա սիրելներ, Սուբկիրքի մեջ այս քոքն Աբրահամու, Աբրահամի քիրգը, Աբրահամի քոքը, տարբեր ծևերով թարգմանված են, կամ թարգմանված են որպես Աբրահամի գողմը, կամ Աբրահամի գողքին, Աբրահամի հետ,
Աբրահամի փազուկներուն մեջ եւ այլն եւ այլն։ Այս բոլորը սիրելներ մեկ իմաստ ունին, որ հрьяաներու պատկերացումով Աբրահամը, որովհետեւ ամենեն արդար մարդներ եւ հետեւաբար երանական վիճակի մեջ կգտնվեր, անոնք որոնք այս յանքին մեջ Գաբրին Աստուծո վստահելով սրբությամբ, հետեւաբար պիտի ինան Աբրահամի քիրգը, այսինքն Աբրահամի գողքին միդելան։ Ինչպես որ վերջին ընտրիքի ժամանակ Հովանես Արաքյալ իր գլուխը Հիսուսի գործքին վրա դրավ, այն որովհետև անցյալին սիրելներ ընտրիքները ոչ թե սեղաններու վրա գլար, այլ քեդինը սպրոց կբրվեր եւ ընդհանրապես գնգողմանային, այդպես գողնագի գնստեին, գերգարեին, ավելի ճիշտ սեղանին շուրջ նստող սեղանագիցները իրենց ցած ցերքին վրա եւ աչ ցերքով բադարը գառնեին գուդեին։ Անոր համար աչ կողմը Հիսուսի վերջին ընտրիքին ժամանակ Հովանես Արաքյալը նստած էր, ամենափոքր եւ ամենասիրելին Հիսուսի, եւ գլուխը Հիսուսի քրգին մեջ ներ որ գտներ։ Հիմա նույն ձևով աղքատ Ղազարոսը իր ներգայությամբ Աբրահամի քրգի մեջ, իր գլուխը Աբրահամի քրգի մեջ ներ որ գտնե։ Հետևաբար բաղմության իմաստը այն է սիրելներ, որ այդ Աբրահամի վայրին մեջ թրախտային երանություն կար, Աբրահամի օգնությունը կար, մինչդեռ դեսանք մեծարուստը թժողքին մեջ առանցին վիճակի մեջ էր։ Ոմանք ասեմ, որ եթե ես տրախտ պիտի մտնեմ առանցին, առանց զավակներուս, առանց հարազատներուս, գնախնդրեմ թժող կերտալ, որ իրենց հետ լալ, ասիկա գադարյալ սադանայի խապկանք է, հիմարապանություն է։ Փոխանակ սիրելիներ, դուք իրար զգուշացնելու այս յանքին մեջ, արտընցնելու, որպեսի թժող չերտակ, թուգալ գուզեք թժող կերտալ ձեր հարազատներուն, որ հարազատներուն հետ լակ, թժողքի մեջ այնքան ցավ պիտի ըլա, այնքան դանչանք պիտի ըլա, որ մարդ պիտի չկարողանա ուրիշին հետ խոսել։ Դու կգարձեք, որ թժողքի մեջ մի երտակ միասին սեղան պիտի նստի, քեֆոն է կամ ընտրիք պիտի ունենեք։ Անոնք որոնք կգարձեն, որ թժողքի մեջ ընտանիքով միասին պիտի լանք, դուք այնպես ապրեցեք, որ ընտանիքով տրախտի մեջ լակ, ոչ թե թժողքի մեջ լակ, որովհետև երկնքի մեջ, ահա, միասին պիտի լակ, միասին պիտի խոսակցիք, հավի դենաբես ժամանակ պիտի անցնեք, դերը պիտի փարապանենք, բայց թժողքի մեջ ամեն մեկը իր ցավի մեջ պիտի լա, ինչպես որ մեծարուստ էր այստեղ իր ցավին ու դանչանքին մեջ։ Հետևաբար Աբրահամի քիրգը ագնհայդորեն, հստակորեն խաղաղության, հանգիստի, ուրախության երանական վայրն է, մինչդեռ թժողքի այդ վայր, այդ շեոլի վայրը, դանչանքի անպաշտպան ըլալու առանց Հովանիի վայրն է, ցավի, դարաբանքի առանցնության, ուր ագրաները պիտի գրջդե մարդ իր ցավեն, դանչանքեն։ Հետևաբար սիրելներ, գտեսնենք այս բաղմութենեն, այս արագեն, որ եւ տրախտը, եւ այդ թժողքը, այսինքն ժամանակավոր այս վայրեր, ուր հոգիները կսպասեն, նույն վայրի մեջն են, բայց իրար մեջ բաժնված, ուր այսքան այնտեղ մեկը չի գտնար ցատկիլ անցնին, եւ կսպասեն մինչեւ Քրիստոսի երկրորդ գալուստը, երբ դերը բիդիկա ու այդ ժամանակ սիրելներ հավիտենապես բիդի բաժնե իրար մեջ արտարներն ու մեղավորները։ Խոսի մի մացեզի դարդարոս փարին մասին։ Նոր գդագարանի մեջ միայն մեկ դեղ այս փարը գործածվի, անալ Պետրոս Արաքյալի նամակի երկրորդ նամակին մեջ, այնտեղ սիրելիներ Պետրոս Արաքյալ խոսելով ուրեմն գեղձ ուսուցիչներու մասին, աղանդավոր ուսուցիչներու մասին, զանուն գահամեմադե չար ոգիներու հետ, եւ դեսեք ինչ կսե, որովհետեւ Աստված մեղանչած հրեշտակներուն իսկ չխնայեց, այլ զանոնք դարդարոս նետել դվավ, ուր խավարի գաբանքներով գաբված գբահվին մինչև թադաստանի օրը։ Ուրեմն Աստված դարդարոս նետել դվավ, դարդարոսը սիրելիներ ստորակետնյա, կետնին դակ գտնվող, այսպես կոչված, ուրեմն թժողքի
ամենածածր վայրն է, ամենեն խավար, ամենեն ահավոր։ Թեժող որ գսեմ, գհասկնամ այդ շիոլ իմաստով, այդ հադես իմաստով, այսինքն ժամանակավոր այդ դանչանքի վայրը, գսե չէ, այստեղը այդտեղ գաբված կմնան չար ոգիները, մինչև Քրիստոս կա, եւ զանոնք այդ չար ոգիները, գաբված չար ոգիները պիտի ղրգե ուր։ Գրագե լիջին մեջ, գեհենայի մեջ, քեհենի մեջ, ուր այնտեղ պիտի ապրին։ Իսկ մենք գիտենք, որ սիրելներ այս անհնազանդ հոգիները, այն հոգիներն էին, որոնք իջան եւ մարդոց հետ ամուսնացան, խապեցին։ Ձննդոց գրքի մեջ կգարտանք, 6-րդ գլխու մեջ կարտացեք անպայման առաջին 4 համարները, կամ զիրենք մեղքի առաջնորդեցին այդ չար ոգիները։ Եվ ահա ասիկ այստեղ գտեսնենք, որ սիրելիներ անոնք գաբվեցան հուտա դիարնեղ պայրնալ, արդեն մեկ գլուխնոց ուրեմն նամակ մունի, իր 6-րդ համարի մեջ հետևյալը գսե։ Հիշեցեք նույնպես, թե ինչպես Աստված վարվեցավ այն հրեշտակներուն հետ, որոնք իրենց դրված իշխանությամբ չկողանալով իրենց սահմաններեն դուրս եկան, եւ Աստված զանոնք մշտենչենական շղթաներով գաբված գբայի խավարին մեջ, մինչեւ որ Դադաստանի մեծ օրը կա։ Այդ դարդարոսին մեջ գաբված կմնան սիրելներ, այն փոլոր չար ոգիները, որոնք իրենց սահմաններեն դուրս կանցնին։ Եվ հիշեցեք, գիշեք օրը դեր Հիսուս Քրիստոսի դիմաց ելավ մեկը, որու մեջ չար ոգիներ կար, լեկեյոն կար, լիջան կար։ Եվ Հիսուս հարցուց ինչ անունը սա լեկեյոն, լեկեյոն իրագանության մեջ անուն չէր, այլ 3000 ոգիներով 3000 նոց խումբ կնշանակեր, 3000 չար ոգի մտածեր մարդու մեջ։ Եվ գաղաչեին, որ Հիսուս զանոնք չղրգեր հոգիներու, ոգիներու փանդը։ Գարտացեք սիրելներ Մատթեոսի ավիդարանի 18-րդ գլուխը, այնտեղ այս թեփքի մասին գգարտանք, 18-րդ գլուխու 6-րդ համարը պիտի գարտամ ցեզի։ Գսե չար ոգին։ Ներոցուն, այս համարը գմեջբերեմ 18-րդ գլխու 6-րդ համարը գմեջբերեմ անոր համար, որ Հիսուսավ ով որ ինձի հավատացող այս փոքրիկներեն մեգուն, մեգը կայտաղեցնե, գլխուն շաղացքի քար պետք է տրվի եւ ձովն է դե։ Ինչու այս մեգը գսեմ, որովհետեւ Պետրոս Արաքյալ այս աղանդավոր ուսուցիչները գնմանցնե այդ չար ոգիներուն, որոնք կայտաղեցուցին մարդիկը, եւ հիմա իրենք ալ սիրելներ նույն ցեւով դժպախտապար կկայտաղեցնեն հավատացյալները, որբեսի Աստուծո ջամպեն շեղին եւ երթան ինան այդ մեղքերուն մեջ։ Սիրելիներ, գխնդրեմ, որ ըսկուշանակ այդ աղանդավորներեն, որովհետեւ անոնց բադիժը շատ ահավոր բիդելա։ Մինչդեռ Հուգասու ավիդարանի 8-րդ գլխու 31-րդ համարի մեջ այս պատմությունը, որ գուզեք գարտալ, գարտացեք անպայմանորեն քերքեսացի թիվարին բժշկությունը, այնտեղ լեկեյոնը, ուրեմն Հիսուսը նայեցեք ինչ խնդրեց, գսե, եւ գաղաչեին Հիսուսի, որ իրենց չհրամայե թևերու սահմանված անթունտը երթան, այդ դարդարոս երթան, այդքան գվախնային։ Եվ իմի չայլոց այսալ ասեմ ցեզի, արի քիդություն, այն մարդիկը, որոնք չար ոգիները կներբնակվին, դիղց ոգիները, եւ էքսորցիստ երթմնեցուցիչ հայրերը, անոնք որոնք աղոտկով Քրիստոսի անունով մարդոց մեջ են չար ոգիներ կանեն, չեն ցկեր, որ չար ոգիները այսպես դուրս ելեն բդդին եւ ուրիշի մեջ մտնեն, այլ Հիսուսի անունով այդ չար ոգիները գուղարգեն այս դարդարոսը, այս անթունտը, եւ այնտեղ գգաբեն զինեն Հիսուսի անունով, որբեսի այնտեղ մնան, ուրիշի մեջ չմտնեն, մինչեւ Քրիստոսի երկրորդ կալուստը։ Սուրքիրքի մեջ սիրելներ, շատ հաջող նաև գանտիբինք քեհեն փարին։ Հիսուս Քրիստոս շատ կխոսի քեհեն քեհենի մասին։ Քեհենը սիրելիներ, արաբերենով ջեհեննեմն է։
որ իրականության մեջ հունարենով գեհենոմ եպրայերեն փար է եւ եկած է եպրայերեն երկու փարերը կե հենոմ գամ հինոմ ինչ են այս փարերը եւ եթե իրականության մեջ փարացի թարգմանենք կե հինոմ գնշանագե հինոմի որդիներու ծոր հովիտ եւ այս ծորը իրական ծոր էր իրական հովիտ էր գտնվեր Երուսաղեմ քաղաքի հարավային մասի մեջը այնտեղ սիրելիներ իսրայելացիներեն դժբախտաբար ոմանք հետևելով հետանոսներու սովորության սկսան իրենց զավակները գրագի անցնել եւ զոհել մողոք չաստուձոն քանանացներուն մողոք չաստուձոն կամ մոլեկ չաստվածին այս մասին գրնա կարդալ երկրորդ մնացորդած գրքի մեջ 5 դակարանի 28-րդ գլխու 3-րդ համարի մեջ կամ 30-րդ գլխու 6-րդ համարի մեջ ինչպես նաեւ Երեմիա մարգարեի 7-րդ գլխու 31-րդ համարի մեջ նաեւ 19-րդ գլխու 2-ին 6 համարներու մեջ այս բառը գենոմ որ ջեհենեմ բառն է արաբերեն մեջ մենք շատ կկործած ենք ամենքսալ որ մեղավորներ ջեհենեմ դերտան Եսայի մարգարեին մեջ ուրիշ բառով այդ բառը կգոչվի դոֆետ բառով կամ դոֆետ բառով դոֆետ բառով գարտացեք Եսայի 30-րդ գլխու 30-րդ համարը Ինչ էր այս հովիդը ինչ էր այս ծորը Աստված սիրելիներ Եբրայցի ժողովուրդը երբ պիտի ղրգեր բի առաջնորդեր գարաչնորդեր տեպի խոստացված երգեր ըսա որ այնտեղ հետանոս ազգեր կան անոնց սովորությունները չորթեքրեք Տշպախտապար անոնք որթեքրեցին Ղևդացներու նամակի 5 դակարանի Ղևդացներու նամակի 18-րդ գլխու մեջ հատկապես 21-րդ համարի մեջ Աստված հստակ կերպով գսե որ արհամարած էին այդ գեղձ մողոքը չաստված է հետանոսներուն եւ արքիլեց իսրայելացներուն որ փածարցակ արընչություն չունենային այդ հետանոսական չաստվածներուն նույնիսկ անոնց Աստված նախասկուշացուց որ եթե ոյևէ մեկ այսպիսի բան անեն Անոնց դատաբարդությունը շատ խիստ վիդելա եւ որովհետեւ դժբախտաբար հրյաներ հետեւեցան հետանոս չաստվածներուն Աստված զիրեն քերեվարության ղրգեց Պապելացիները եկան եւ 70 տարի քերեվարեցին հրյաները դարին Պապելոն ըստրուկ մնացին այնտեղը Փայց իսրայելացիները դժբախտաբար շարունակեցին այդ մեղքը Ու երբ 70 տարիներ ետ վերադարձան ճիշտ է որ այլևս հրյաները չզոհեցին իրենց զավակները մողոք չաստուձոն բայց այդ հովիդը այդ ծորը բահեցին որպես աղբանոց սկսան այնտեղ աղբեր այրել սկսան մեղավորներու մարմինները թիակները այնտեղ նետել կամ գենթանիներու փորոդիկները կամ մեռած սատգած անասունները այնտեղն է դեր հետեւաբար այդ ծորը ամբողջությամբ քարշահոդեր աչքը երբ որ դեսներ այդ բոլոր բղձությունները գբժկար եւ որովհետեւ մեռած մարմիներ գային հետեւաբար որդը ամբագաս էր այնտեղ եւ գրագը որ աղբերը գայրեին ծուխ կաներ չեր մարեր այդտեղի գրագը Ահա դեր Հիսուս Քրիստոս սիրելիներ այս քեհենի պատկերը կործածեց ցույց տալու համար որ թժողքը ճիշտ այդպես մի դլ անորամար Հիսուս խոսեցավ ասա որ թե քեհենի մեջ մարդիկ իրենց ագրանները պիտի գրջդեն իրենց ցավեն գրագը պիտի չմարի եւ որդը միշտ ներկա պիտի լա այսինքն այդ դանչանքը խղճարությունը որ մարդ պիտի ապրի մշտապես հիշելով եւ ինքզինք մեղադրելով որ ինքն էր մեղավորը որ չաբաշխարեց Հիսուս բազմատիվ
արագներ խոսեցավ եւ այս մասին ագնարգեց սիրելներ։ Եթե գուզեք գարտալ Մատթեոսի ավիդարանի 10-րդ գլխու 28-րդ համարը կամ Մարգոսի ավիդարանի 9-րդ գլխու 47-ին 48-ը համարները, ավասիկ Հիսուս այս գեհենեմը, գեհենոնը, գեհենը օգտագործեց որպես խորհրդանիշ հավիտենական դանչանքներու եւ մշտական այդ ամակրության վայրը որպես խորհրդանիշ հավիտենական բադիժին։ Ինչ է գրագել լիճը, այս մասին ալ խոսիմ եւ այսօրվան ավարտեմ։ Գրագել լիճի մասին սիրելներ գգարտանք հայտնություն Հովանու քրկի նախ 19-րդ գլխու 20-րդ համարին մեջ, ուր գսվի, քազանը բռնվեցավ, ինչպես նաև իրեն հետ եղող սուտ մարգարեն, ուրեմն վերջին ժամանակներուն սատանան վիշապը երկու մարգարեներ պիտի գրկե, մեկը պիտի լա սուտ մարգարեն, որ գրոնական ջյուղն է, իսկ մյուսը պիտի լա քազանը, որ քաղաքական ջյուղն է, ուրեմն անոնք պիտի բռնվին։ Եվ գսե, ուրեմն քազանը բռնվեցավ ու սուտ մարգարեն, որ հրաշներ գործեր անոր ներկայության, եւ այդ հրաշներով գմոլորեցներ անոնք, որ քազանին գնիքը առածային իրենց վրա եւ անոր արցանին գրբակեին, ապա քազանն ու սուտ մարգարեն ողջ ծկվեցան գրագել լիճին մեջ, ուր գփոցավարեր ծծումբով, ինչպես որ Աստված սիրելներ 5 դագարանին մեջ ծծում տապածեր Սոդոմ Կոմորի վրա, ավասիկ այդ թժոխ, այդ գրագել լիճը սիրելներ, որու մեջ նաե բինի նետվի թժոխը, այնտեղ բինի նետվին քազանը սուտ մարգարեն, դագավին նայեցեք ովքեր, իսկ քազանին զորքերը սպանեցան ցիուն վրա, հեծյալին սուրով որ գելեր անոր բերանեն, եւ ամբողջ թրջունները անոր անոնց մարմինները ուդելեն գշտացան։ Հիմա հաջորդ գլխու մեջ հայտնությունով անու 20-րդ գլխու 10-րդ համարի մեջ նաև գխոսի, որ այդ գրագել լիճին մեջ նետվեցավ ով սատանան, փանսարգուն, առաջին ոցը, գսե, իսկ փանսարգուն, որ զանոնք մոլորեցուց գրագի եւ ծծումբի լիճը ցկվեցավ, ուր քազանը եւ սուտ մարգարեն արդեն ցկված էին, այնտեղ պիտի չարչարվին քիշեր ու ցերեկ հավիդյանս հավիդենից, քիշեր ու ցերեկ հավիդյանս հավիդենից, այնտեղ պիտի չարչարվին։ Եւ վերջը արդեն գարտացի ցեզի 11-րդ համարը մինչեւ 15-րդ համարը, այնտեղ նաեւ թշվախտը բարբիդին Էդվին բոլոր անոնք, որոնք սատանային գեդեվին այս կյանքի մեջ, աղանդավորներ, մեղավորներ, անհավատներ, բիղձեր, Սուրբ Երրորդությունը չընդունողներ, այդ բոլորը շփախտապար անոնց անները, որոնք կյանքի կիրքի մեջ արցանակրված չեն, պիտի թժող նետվին։ Հիսուս սիրելներ, բազմիցս անդրադարձավ քեհենի մասին, այս գրագե լիջին մասին, եւ Անիկա գոչեց նույնիսկ արդակին խավար, որովհետև թժողքը սիրելիներ խավար վայրն է, թրախտը, այսին հավիտենական կյանքը լուսավոր վայրն է, որովհետև Աստված է լույսը, Քրիստոս է լույսը, բայց թժողքը խավար վայրն է, արդակին խավարն է, եւ թշպախտապար վերջնագետը բիդելա, վերջին հանգրվանը բիդելա անհավատներուն, այնտեղ գրագե լիճը սիրելիներ հաջախ գոգտակործվի, գրագը հաջախ գոգտակործվի որպես Աստուծո թադաստանի խորհրդանիշ։ Քիչ առաջ հիշեցի, որ Աստված Սոդոմ Կոմորը գրագով ու ծծումբով այրեց, Ձերնոց կրկի 19-րդ գլխու 24-րդ համարի մեջ կտեսնենք, կամ կտեսնենք, որ Աստված Եղիա Մարգարեի թշնամիները ոչնչացուց գրագով, երգինքեն, երբ գրագ եկավ եւ լապեց զոհը եւ այդտեղ գտնվողները, 4-րդ թագավորած կրկի մեջ, առաջին գլխու 12-րդ համարի մեջ, եւ հաջախ կտեսնենք, որ սիրելներ, որ Աստուծո բադիժը այսպես գրագի հոսկով է բորգուքա, այս մասին օրնակ գգարտանք Դանիելի մեջ 7-րդ գլուխ 10-րդ համար, կամ Եսայի մարգարե 30-րդ գլխու 30-րդ համար։ Այս բոլորը մեկ բան ցույց կտան սիրելներ, որ
թժողքը եւ թրախտը իրականություն են, իսկ թժողքը շատ ահավոր բան է, գրագելիջը ահավոր բան է։ Լուրջ չի արնենք ամեն ինչ սիրելներ, երբ Աստված վերջապես վերացնե այս աշխարի մեջ են մահը, մեղքը, երբ բոլոր մեղավորները թադաբարդվին եւ սատանային հետ, քազանին հետ, սուտ մարգարեին հետ գրագելիջի մեջ ինան, ու քիշերու ցերեք հավիդյանս հավիդենից ոնդերը դանչվին, արդարները Աստուծո ներգայության երանելի վիճակի մեջ պիտի կլան, ու հավիդյանս հավիդենից ուրախության, ծնծության, խաղաղության մեջ պիտի լան։ Ահա, սիրելի քույրեր, եղբայրներ, թե որքան կարևոր է, որ մենք կարողանանք այս կյանքի մեջ սրբությամբ սպասել։ Սրբությամբ ապրիլ, որպեսզի մեր հոգին չգործվի, երբ այս կյանք են բաժնվի, այս մարմին են բաժնվի։ Ինչպես որ երբ աշակերտը իր քննությունը գավարդե, անհամբեր կսպասե, որ ինչ նիշ պիտի առնե։ Այս կյանքը մեր քննության ժամանակն է։ Երբ քննության ժամանակը կվերջանա, մեր կյանքը կվերջանա, մեր հոգինը սպասման վիճակի մեջն է։ Այն աշակերտը, որ լավ սորված կլա իր թասը, պատրաստած կլա իր քննությունը, եւ քիդե որ քնությունը շատ լավ դված է, հետեւաբար արդեն այդ սպասման վիճակին մեջ քիդե որ ինք լավագույն նշին պիտի արժնա, իսկ այն աշակերտը, որ ձույլի եղած է, չէ սորված երբեք, ամբողջ տարին խաղցած է, ուսուցիչին ականջ չէ դված, քնությունն ալ ցախող անցուցած է, քիդե որ ինքը ցախող նիշ պիտի արնե։ Նույն ձևով ալ, սիրելի քույրեր, եղբայրներ, անոնք, որոնք այս կյանքի մեջ կապրին Աստուծո կամքին համաձայն, սրբությամբ ամեն օր իրենց անձին վրա աշխատին մաքրվելու քիդագից ու անքիդագից մեղքերը, երբ հոգին այս մարմին են դուրս գա, այդ երանելի սպասման վիճակի մեջ միտել, այդ թրախտային վիճակի մեջ, մինչև Քրիստոս գա եւ հադուցե վարծադրե զայն հավիտենական կյանքով, իսկ անոնք, որոնք թշպախտապար այս երկրին վրա ճշմարիտ վարդապետին, ճշմարիտ ուսուցիչին խոսքերը, պատվիրանները չեն լսած, չեն ուզեր, չեն ուզած լսել եւ չեն հետված իր կամքին, թշպախտապար անոնք պիտի թապտաբարդվին գրագելիջին մեջ։ Ահավասիկ, այս է, սիրելեր, ընդհանուր գերբով ցեզի բացատրեցի, լայն բացատրեցի, որովհետեւ շատ բաներ կային, որ պետք է իմանայիք, հիմա այլևս իմացակ։ Դուք գիտեք, մեզ մեր յուրաքանչյուրը թող որոշե, որ ինչպիսի կյանքով գուզե ապրիլ, եւ իր մերնել են վերջ, այս կյանքի մեջ աչքերը փակել են վերջ, իր հոգին ուր գուզե երթալ։ Գուզե երթալ թրախտային այդ երանական վիճակի մեջ, սպասելով հավիտենական կյանքին, թե ոչ գուզե երթալ այդ շիոլին մեջ, այդ հեդիզի մեջ, այդ անթրշիրիմյան աշխարհին մեջ, ուր դանչանքը պիտի ապրի, մինչև որ հավիդենական բադիժի գրագելիջի մեջ նետվի եւ հավիդյանս հադիվիդենից դանչվի։ Լրջության արեք, սիրելիներ, այս հարցը, շատ լրջության, եւ աշխատեցեք թե ձեր անձին վրա, եւ թե նաեւ ձեր ընտանիքի զավակներուն, եղբայրներուն, քույրերուն, հոր, մոր, քրոջ, քույրերուն, ինչ որ հարազատներ ունիք, խոսելու այս մասին, որպեսզի ամենքդ միասին, ամենքս միասին երգինք ելնենք։ Աստված ձեզ արադաբես տողորտնե, բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։